գիսենք ժողովրդի հետ։ Տեսեք, օրինակ, մեզ շատ մեղադրում են ռեֆորմների դանդաղկոտության մեջ, թե մենք դանդաղ ենք որոշումներ կայացնում։ Օրինակ, առաջիկա ամենակարևոր փոփոխությունը հարկային օրենսգրքի փոփոխությունն է։ Եվ հարկային օրենսգրքի փոփոխությունը զուտ տեխնիկական առումով մենք կարող ենք անել ընդհուպ հոկտեմբերի և սեպտեմբերի։ Բայց մենք ասցինք ոչ, մենք եկեք այդ ինֆորմացիան կիսենք ժողովրդի հետ։ Ժողովրդին բացատրենք, թե մենք ինչ ենք ուզում անենք։ Ժողովուրդը տեսնի մեր մտադրությունը, մեր մտքերի ընթացքը, որից հետո մենք այդ օրենքը կդնենք շրջանառության մեջ, կքննարկենք ավելի մանրամասն։ Այսօր շատ է քննարկում, օրինակ Ղարաբաղի հարցի շուրջ քննարկումները։ Ես ասում եմ, բացառիկ դեպք է։ Մեկ էլ իբր ասում են, վայ, գնացել են ընդդեղ ինչ որ բաներ են պայմանավորվել, հա, բան։ Բան, ես ինչ է կա, Աշոտյան առավոտի ձիրկու գլխին ա տալիս, վայ, ասում է, ես ինչ է, վայ, վայ, Նանի ջան, ես ինչ է կա, Ղարաբաղը, Հայաստանը կորցրինք, իրանց համար Հայաստանը երևի իրանց պատավատներն, իրանց թվում ա, որ պատավատը կորցրին, ուրեմն Հայաստանը կորցրել։ Մարդիկ կան խոսում են, ասում են, ահ, մարդիկ հիասթափվել են, մարդիկ ես են արել, ես անկեղծ ասած երբեք այդ խոսակցությունը չեմ հասկացել։ Որովհետև ես միշտ ասել եմ, չի կարող ժողովուրդը և որևէ քաղաքացի ինքը իրենից հիասթափվել, ոչ կարա ինքը իրենից հիասթափվել, որովհետև այսօր բոլորը երբ որ ասում են, ահ, Նիկոլայի իշխանությունը, Փաշինյանի իշխանությունը կամ այս հարտակի իշխանությունը, ասում եմ, դուք չեք հասկանում Հայաստանում հաստատված իրավիճակը։ Նույնիսկ օտար երկրյա լրագրողները, երբ որ ինձ հարց են տալիս, ասում են, դե ձեր իշխանությունը, ես ընդհատում եմ, ասում եմ, դուք չեք հաստատում։ Այն իշխանությունը, որ հաստատված է Հայաստանի Հանրապետությունում, այդ իշխանությունը իմը չէ, այդ իշխանությունը ժողովրդինն է։ Եվ ամենակարևորը, ժողովուրդ, հասկանեք, սա կարգախոս չի, սա կենաց չի, սա ուղղակի նախադասություն չի, սա իրականությունը։ Եվ ես հույս ունեմ, որ դուք այսօր այս զգացողությունը լիարժեք ունեք, որ իշխանությունը իրոք դուք եք, իշխանության միակ աղբյուրը դուք եք, իշխանության միակ տեր ու տնորերը դուք եք։ Եվ եթե որևէ բան այնպես չգնա Հայաստանի Հանրապետությունը, որևէ բան այնպես չգնա, դուք բացարձակապես հիասթափվելու ոչ մի բան չունեք, դուք ընդամենը գործելու, որոշում կայացնելու անհրաժեշտություն ունեք, և ամեն ինչ կվերադարձնեք այն հունի մեջ, որ հունի մեջ դուք ուզում եք տեսնեք։ Իսկ ձեզ այսօր մի խնդիր ա պետք լուծել, մի խնդիր, որ ձևավորվի ընտրությունների արդյունքում մի կառավարություն, որը դուք վստահ լինեք, որ անմնացոր ծառայում ա ձեզ, որը զբաղված ա ոչ թե թալանելով, գրփելով և այլն, այլ գիշերները չի քնում այդ կառավարությունը, մտածելով, թե վաղը ոնց ա նայելու ժողովրդի և քաղաքացու աչքերի, ձեր աչքերի մեջ նայելու իրավունքը, բարոյական իրավունքը, այն ամենաբարձր բանն ա, որ ես ունեմ, ինձ համար ես ձեզ շատ ուղեղ եմ ասում, դրանից թանկ բան աշխարհում ուղղակի գոյություն չունի, և ինձ համար մեծագույն պատիվ է ձեր աչքերի մեջ ուղեղ նայելու իրավունք ունենալը, և աշխարհում չկա որևէ ուժ, աշխարհում չկա որևէ գործոն, որ ինձ ի վիճակի լինի շեղել այդ արժեքից։